Ախտին <վող> ցիվիլնետի հարգելի դիտողներ, այսօրվա մեր հյուրը Արգենտինա հայ գրող լրագրող Մագդա Թախտաճյանն է, խոսելու ենք նրա Ռոջավավեպի մասին, որը հայերեն թարգմանության շնորհանդեսը տեղի ունեցավ փետրվարի 18-ին։ Վեպը Սիրիական Քրդստանում գործող Կանանց Ջոկատի, Քուրդ Կանանց Ջոկատի մասին է, որոնք պայքարում են իսլամական պետության թուրքական զորախմբերի եւ հայ իշխանության դեմ։overline Բարև ձեզ, Տիկին Թախտաճյան եւ բարի գալուստ Հայաստան։ Առաջին հարցը, որ ուզում եմ ձեզ Ամերիկացի գրող եւ Վիետնամի պատերազմի մասնակից Թիմ Օբրայնը ունի մի էսսե ինչպես գրել իրական պատերազմի մասին եւ ուզում է մեջբերել այդ հատվածը, ասում է պատերազմի մասին ճշմարիտ պատմությունը երբեք չի պետք է բարոյախոսական լինի, եթե պատերազմի մասին պատմության մեջ կա բարոյախոսություն, ապա դա բացարձակ սուտ է։ Եվ պատերազմի մասին պատմությունները չպետք է ընդհանրապես ընթարգվեն որով է վերլուծության ու ռազմահայրենասիրական ողևորություն չպետք է արտահայտեն։ Հակառակ դեպքում նրանք արհեստական են։ Ես ուզում եմ ա, իմանալ ձեր </ Razma hayrenas irakan vokhevorut'yun a arachatsnum e kam baroya baroya khosakan bagadrich'uni ir mech te voch la istoriya de մի նովելա սա ո՞տերազմի մասին չէ սա դիմադրության մասին է քանի որ այդ կանայք մայրեր են տատիկներ են քույրեր են որոնց ģերի են վերցրել եւ որոնց սեռական շահագործման են ենթարկում այդ կանանց թիվը շուրջ 3000 է նրանցից շատերը փրկվել են փրկված կանայք ապրում են փաստականների ճամբարում փաստականների ճամբարներն աշխարի ամենամռածված վայրերն են ես այն օմներից հասկանում եմ իհարկե այդեղ Այնուամենայնիվ ռազմական գործողություններ են ընդնանում գրքի հերոսները վեպի հերոսները որոշակի ռազմական առակելություն են իրականացնում եւ հարցը միևնույնն է մնում է արդիական արդյոք կուզեմ կըրկնել նույն հարցը արդյոք այստեղ ձեր կարծիքով կաբարոյախոսական բաղադրիչ թե՞ չէ Ես այդ պատասխանները ասի ենք կենք։ Ես չեմ կարող ասել, ընդհերցողն ինքը պիտի հասկանա փորձի սեփական եզրակացություններին գալ։ Ես վեպում բարոյախոսական որևէ նպատակ չեմ հետապնդում։ Միայն ուզում եմ ցույց տալ այն արժեքները, հանուն որոնց այս կանայք պայքարում են հայր իշխանության եւ բռնաճնշումների դեմ։ Շատ կարևոր է պատկերացնել, որ պատերազմն այլ պայմաններում է լինում։ Դիմադրությունն այն է, երբ կա ուժեղ ռեժիմ, որը բռնաճնշում է գործադրում եւ խախտում է մարդու իրավունքները հм շատ լավ անցնենք առաջ այստեղ շատ կարևոր մի դրվակ կա ինձ համար ադրբեջանական քարոցչամեխենան հաջախ օգտագործում է այն թեզը որ եւ հա, արցախյան 44 օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից առաջ հայկական կողմում կրվում էին սիրիայից բերված մարտիկներ եւ որ Ղրդստանի աշխատավորական կուսակցությունը եւ ինքնապաշտպանական ուժերը նրանց վարժեցրել են։ Այս թեզը բարբերաբար շրջանառվում էր ադրբեջանական մամուլում եւ շարունակվում է շրջանառվել։ Ձեր վեպոն կան հերոսներ, օ, որոնք մասնակցել են ապրիլյան քարոյա պատերազմին, այնուհետև անթամագրվել են աշխա կամ աշխատավորական կուսակցության կամ ինքնապաշտպանական ուժերին։ Արդյոք չեք կարծում, որ սա մի փոքր պտանգավոր ընդդում կարող է լինել, որ սա աշխատում է, կարող է աշխատել Իվնաս Հայաստանի եւ արդյոք սա գիգարվեստական հնարք է, թե կան որոշակի փաստեր, որ վկայում են սրա մասին, որ դիմադրակ ինքնապաշտպանական ուժերում ներգրավված են նաեւ հայ կամավորներ։ Էնո, է Ու եմ բացատրել Պարսկան մարտիկներին ապաստան է տալիս Bashar al-Assad-ի ռեժիմը, իսկ Վեպում նկարագրված կանայք կապչուն են այդ ռեժիմի հետ։ Ադրբեջանն ինքն է բացել իսլամական պետությունում վարժեցված մարտիկների, որովհետև մասնակցեն Արցախի դեմ մղվող պատերազմին։ Թուրքիան իևս ունի թեզ ունի, թե բոլոր քրդերը քրդստանի աշխատավորական կուսակցության անդամ են։ Դա սուտ է։ Նպատակն է այդ ստի միջոցով քրդերին անազատության մեջ պահել որպես քաղբան տարկյաների։ Սրա мәğавоրը Bashar al-Assad-ի տողանի եւ Ալիեւի Ալ, ցեղասպան համագործակցությունն է։ Կարիով մեր ժամանակը Սահմանափակ է եւ հարցերը շատ են, չեմ ուզում շատ երկար ժամանակ տրամադրել այս հարցին, բայց այնուամենայնիվ մի փոքր ճշգրտում ուզում եմ անել հերոսներից մեկը, հենց Հրանտը, ժողովրդական ինքնապաշտպանական ուժերին էր անդամագրված, եթե չեմ սխալվում, եթե ճիշտ եմ հիշում։ Եվ հենց այս օրինակի վրա էլ հարցս հիմնված, հենց ինքն էր մասնակցել ապրիլյան պատերազմին, այնուհետև անդամագրվել ժողովրդական ինքնապաշտպանական ուժերին, ընդունելով ձեր ասածը, այս օմենենիվ հարցը մնում է արդիական։ Այս պատմա որով է հիմքեր, հաստական հիմքեր կան նման բնդում անելու։ Նո La pregunta está contestada. Քեսը բնականաբար հորինված է, սակայն գաղափարն առաջացել է երբ իմացել են որ Ռոջավայում կա հայկական ջոկատ եւ այնտեղ կան կանանց ու տղամարդկանց ինքնապաշտպանական ուժեր։ Նրանց միակ ուղին զինված պայքարը չի եղել, դա նպատակի մի մասն է եղել։ Իսկ հիմնական նպատակը ռեժիմից ինքնապաշտպանվելն էր եւ կառուցելը ֆինանսապես կայուն միհասարակություն, որտեղ սեռային առումով խտրականություն չի լինի շատ կարևոր մի բան նշեցիք ու հենց դրա մասին ուզმე էի հարց տալ հավասարության մասին խոսեցիք եւ ես ենթադրում եմ որ ձեր կերպարների խոսքով կերպարների շուրթերով դուք նաեւ ձեր վերաբերմունքն եք արտահայտում տարածաշրջանի նկատմամբ հենց րոջավայի նկատմամբ ու մի շատ հետաքրքիր բան նկատեցի ուզում եմ մبارացի մեջ ել ձեր ասածը ը assumek Rojavan ժողովրդավարական համադաշնություն է, որը խարոզում է սեռերի հավասարություն, բնապահպանություն, հարգանք տարբեր ազգությունների նկատմամբ։ Ա, Մի փոքր տարածաշրջանին անծանոթ դիտորթի դի համար, անզեն աչքով նայող դիտորթի դի համար տպավորություն է ստեղծվում, թե Rojavan Սիրիայի հյուսիսարևելքի ֆեմինիզմի ու էկոակտիվիզմի կենտրոնն է։ Սակայն որքանով են Rojavայում գործող գ</code>արկերը պատկերացումները ֆեմինիզմի եւ բնապահպանության տարբերվում մեր դասական պատկերացումներից ֆեմինիզմի եւ բնապահպանության մասին եւ ә, արդյոք չէ՞ կարծում որ այդեղ այս խիստ հայ իշխանական տարածաշրջանում ներկայացնել ֆեմինիզմի ու բնապահպանության օջախ մի փոքր ուտոպիստական է Ես ուզում եմ մի բանն էլ նշել շատ ծerve պակարտալիս շատ ակնհայտ նմանություն տեսա Սալման Ռուշդիի վեպի վեպերից մեկի Շալիմար ծաղրացու վեպի հետ, որովհետև ընդ էգել նույն սերն է, քաշմիրի նկատմամբ, ինքը նույն սիրով է նկարագրում քաշմիրը, ինչպես դուք նկարագրում եք Ռոջավան, ու Վեբի մի հատվածում ռուստին հեղինակը ինքն իրեն հարց է տալիս արդյոք Քաշմիրիա թե այդ խաղաղ համակեցությունը Քաշմիրում տարբեր ազգությունների եւ կրոնների միվջ չեր։ Հիմա ես եմ ուզում ձեզ այդ հարցը տալ արդյոք էս Ռոջավան, որը ֆեմինիստ հայերի իշխանական տարածքում ֆեմինիզմի ու էկոակտիվիզմի կենտրոնն է միվջ չէ։ No lo compararía para nada con la región de Cádiz. Ես օտոպիա չեմ համարում, որովհետև օտոպիա համարելու դեպքում դիտի չպայքար էինք։ Իմ Սերանդիկանայք դասի առակվել են հայ իշխանության մեջ, թեև արևելքի հայ իշխանությունը տարբերվում է արևմուտքի հայ իշխանությունից, բայց հայ իշխանությունը հայ իշխանություն է։ Փորձենք հնարավորինս արագ անդրադառնալ մնացած հարցերին, ես իհարկե չեմ վիճարկում, որ չեմ վիճարկում իրենց պայքարի արդարացիությունը, իրենք հայր իշխանական կարգերի դեմ պայքարը չեմ վիճարկում ես ավելի շատ փորձում եմ հասկանալ արդյոք այն ֆեմինիզմը, որը դուք նկարագրում եք, այս տարածքում արևմտյան դասական մեզ հայտնի ֆեմինիզմի հետ որևէ առնչություն ունի նո ճո գրոգա նո սե պարեսե Սա շատ նուրբ բարձ է, քանի որ կնոջ սپانությունը սپانություն է աշխարի ցանկացած հատվածում, ինչպես պատերազմն է պատերազմ, մոլորակի ցանկացած հատվածում, ինչպես դիմատրությունն է դիմատրություն։ Այստեղ ներկայացված ֆեմինիզմն այնքան էլ նման չէ արևմտյան մոդելին, որովհետև արևմուտքում չկա կազմակերպված ուժ, որը կանանց ղերեվերցնում սեռական շահագործման նպատակով։ Արևմուտքում մենք կանայք ճանոթ չենք այն ամենին, ինչ տեղի է ունենում արևելքում։ Կանանց խարկոցում են զեվախեղում սեռական օրգանները, պայքարը այդ իշխանության դեմ դժվար է բայց դա, դա չի նշանակում որ այն հնարավոր չէ իրագործել ինչը կարծում արգենտինացի ընթերցողի համար վեբը կարող է հավելյալ հետաքրքրություն ներկայացնել այն բանի շնորհի որ արևելքային ու ամենայնիվ շարունակում է մնալ շատերի համար էگزոտիկ ու չբացահայտված տարածք եւ ընդհանրապես արևելքի այս տարածաշրջանի էگزոտիկացումը կարող է հավելյալ խայից լինել լուրջ խայից լինել մեծ լսարան գրավելու հատկապես արևմտյան լսարան գրավելու համար Սի այս այս история э հոսկա ոչ թե արևելքի այլ հենց միջին արևելքի մասին է, որովհետև արևելյան այլ շրջաններ ունեն լրատվամիջոցներ, քիչ թե շատ լսելիություն։ Այնուամենայնիվ դե կուզեմ ո, որոշակի դեր դիտարկումը լսել հենց սրա մասին, արևելքը քաղաքականության մեջ որքան գravich է արևմտյան ընդերցողի համար։ Սի sobre oriente o sobre o médio oriente o shot mets eta krkrutyune nerkayetsnum ais shorjan enthanrapes haytnich er dra hamar enk kanuna drel rojava yete anuna liner siria ga irak kam turkia bolore kimanayin iskh rojava i masin enthanrapes vochvok chi gidi mikani ankam zerzruitsi entatskum hishatagetsi afghanstan e vorpes yevs mi hayriishkhanakan kentron hayriishkhanutsi tadel kareli e asel yev chem karogh mi nokatarum chanel vor zer vep a կարթալիս անընդհատ զուգահեռները է անցկացնում ավխանգրոխ խալետ հոսեյնիի վեպերի հետ բազմաթիվ նշանակություններ կան եւ ռազմական գործողությունների այդ խառնարանն <li>լինել է եւ կանացի սորիդարության, կանացի համերաշխության թեման, հայրենիքի եւ այլն։ եւ թեւ իր վեպերը շատ մեծ ճանաչում ունեն, բայց բծախնթիր գրակնադատները նրան մեղադրում են հենց սրա մեջ՝ արևելքի կամ ավելի ճիշտ ինչոր էگزոտիկ տարածաշրջանի առանձնահատկությունները շատ հանրամատչելի ձևով մարտկանց ներկայացնելու, նոստալգիկ լարերի վրա խաղալու մեջ։ Այսինքն հա համարվում է շատ հաջախ օգտագործվող գրական հնարք վերցնել ինչոր արևելյան կամ չին արևելյան տարածաշրջան ու իր սպეციფიկ առանձնահատկությունները համամարտկային արժեքների լեզվով մատուցել լսարանին ու մի քանի նոստալգիկ դրվագներ ու համարվում է որ վեպը ստացված է։ Դուք այս գրական նյութը ցունից չեք վախենում նման բովանդակություն նո, para nada Կրեո քե կա դաուտորես լիբրե Չեմ ցինում համեմատություններ, որովհետև ամեն հերինակ իր ձևով է գրում իր գործիքներն ունի։ Չեմ վախենում որևէ քննադատությունից, որովհետև վերջին հաշվով ընթերցողն է որոշում ինչ մտածել։ Մեզնից ոչ ոք չի կարող միューズին ասել թե ինչ մտածի։ Լրատվամիջոցները շատ են փորձում ինֆորմացիայով մանիպուլացնել, բայց ցանկացած ընթերցող պետք է փորձի տեղեկացված լինել, հասկանա ինչու պայքարի եւ որոնք են այն արժեքները, որոնց համար պիտի պայքարի։ Հակառակ դեպքում բոլորըս կլինեն համ շատ մեծ հետաքրքրություն է առաջացրել 3 անգամ հրատարակվել է մինչ այսօր ոչ ոք չի քննադատել թեւ դա չի նշանակում որ չեն կարող քննադատել լավ փորձ երկու հարց եմ տամ փորձենք հնարավորինս անդրադառնալ սրանց եւ ամփոփենք բացի Սիրիայից բացի սի, Սիրիայի Հուսիսարեւելքից դուք նաեւ նկարագրում եք Հայաստանը ներկայիս Հայաստանը եւ խորհրդային Հայաստանը որոշ դրվագներում գլխավոր հերոսներից մեկը նախամուսնական կապի պատճառով համարվում է հայկական հասարակության մեջ պատվազերկված եւ այլևս ամուսնանալ չի կարող հայաստանում։ Մեկ ուրիշ դրվագում նկարագրում եք որ խորհրդային հայաստանում կանայք երեկոյան ժամերին միայնակ դուրս չեն գալիս փողոց եւ հերոսներից մեկը հենց սրանով է տարբերվում մյուս կանանցից։ Ə, Եթե առաջին հատվածը այդ սուսազերկման նախամուսնական կապի պատճառով դրաշուրջ ստեղծված իրարանցումը կարելի է չափազանցված համարել, ապա երկրորդ հատվածը ամենից ես խորթային Հայաստանում չեմ ապրել, բայց ունեմ որոշակի վերապահումներ ես նկարագրության շուրջ։ Արդյոք c'est նկարագրած Հայաստանը եւ խորհրդային եւ ներկայիս մի փոքր արևմտյան կաղապարի մեջ չի տեղավորվում մի փոքր կարծրատիպային չէ արևմտյան կաղապարների արտունք չէ որովհետեւ իմ դիտարկումներով ես կարող եմ սխալվել խորհրդային Հայաստանում աննանց իրավունքները հուսապեմ ասել ընդհանրապես սահմանափակված չէին մենք այնու ամենայնիվ հայր իշխանական երկրում ենք ապրում, բայց այստեղ մի փոքր ճափազանցություն ես նկատեցի։ Ձեր կարծիքով, որինա 70-80-ականներին ապրած կան այ, քենց այդ նույն թվականին էլ ապրում էր Սոնան Վեպի հերոսներից ճափազանցություն չէին համարի այս նկարագրությունը, կհամաձայնվեին ձեր նկարագրության հետ խորհրդային Հայաստանի։ Նո, ըմ, авер Չեմ կարծում, որի մտածելակերպը կարծրատիպայինն է, որովհետև խոսել եմ մի բանի մասին, որը շատ հայեր ասում են, որ կա։ Շատերն ասում են, որ Հայաստանում եթե անկամ աղջիկը 27-28 տարեկան է, ոչ մի վամուստանալը պետք է կույս լինի եւ ամուսնական առաջին գիշերվանից հետո հարազատները սпасում են կարմիր սավանին։ 27-28 տարեկան չամուսնացած կանանց հաճախ նայում են որպես տարօրինակ մեկի։ Ես երբևէ չեմ ամուսնացել։ 30 տարեկանից հարցնում են, այդքան գեղեցիկ ես, ինչու՞ չես ամուսնացել։ Պետք է հասկանան, ինչու՞ պիտի գեղեց կաղչիկն անպայման ամուստանա ով է որոշում որն է գեղեցիկը բոլորովին չվիճարկելով որ հայաստանում իհարկե կան արտավոր երևույթներ եւ կան անձիրավունքների պաշտպանության հարցում շատ մեծ ճանապարհ ունենք անցնելու իսկապես շատ մեծ այնուամենայնիվ ուզում եմ վերջին անգամ վերադառնալ հենց այդ խորհրդային հայաստանը նկարագրող դրվագին որովհետև եթե ներկա հայաստանի հետ կապված նախամուսնական կապ դրյաշուրջ իրար անցում ինչ որտեղ կարելի է ընդհանուր հայտարար գտնել, ապա խորհրդային հայաստանը նկարագրող դրվագը հենց մի նախադասություն կար որտեղ ասվում է, որ կանայք փողոցում առանց տղամարդկանց չէին լինում այս սրա մասին եմ ուզում խոսել դուք վստահ եք որ սա հենց այդ հայաստանն է որտեղ հենց այդ իրականությունն է որտեղ ապրել են այդ կանայք հենց ձեր քարտիկն եմ ուզում խորհրդային հայաստանի մասին ու 70-80-ականների որով հետեւ ենթադրում եմ են, որ հերոսը հենց այդ թվականներին էր սոնայի մասինը սի էս էսունա ֆիքցիոն Սեռական բռնությունն անգամ որպես գործիք է օգտագործվել։ Օսմանյան կայսրությունում հայ քանանց բռնաբարում էին, խաչով նշան էին անում, ընդգծելով նրանց պատկանելությունը։ Այնուամենայնիվ ուրախ եմ, որ Հայաստանում հիմա կան սեռական հավասարություն պահանջող շարժումներ։ Ես այդ ժամանակաշրջանում այսքաչ չեմ ապրել։ Ոչ դատավոր եմ, ոչ ոստիկան, որ ասեմ, թե այստեղ նման բաներ եղել են, բայց կարծում եմ, իմ նկարագրությունն այդքան էլ հերացած չէ իրականությունից։ Սա ողակի գեղագիտական նկարագրություն է։ Շնորհակալություն այսքան շնորհակալություն ՎԵՊ-ի համար, շնորհակալություն հետաձգքի, շատ հետաձգքի զրույցի համար։ Շնորհակալություն։ Ա մեր հյուրն է Արգենտինա հայ գրող, լրագրող Մագդա Թաղտաճյանը, կհանդիպենք։